Դժվար 90-ականներին առօրյան փոքրինչ ուրախ դարձնելու համար օգնության էին գալիս ոչ միայն սերիալներն ու Պեսնե Դիվինոստը Շեսցե, այլև Nintendo-ի կոմպյուտերային խաղերը։ Առաջարկում եմ ընկնել հիշողությունների գիրկն ու վերհիշել այդ տարիների ամենապոպուլյար խաղերը։ 90-ականների երեխաների առաջին ծանոթությունը տանկերի հետ եղավ համանուն խաղի շնորհիվ։ Խաղի նպատակն էր պաշտպանել զինանշանը եւ թույլ չտալ հակառակորդ տանկերին ներխուժել սեփական տարածք։ Այդ հարցում օգնության էին գալիս նաեւ տանկը հզորացնելու եւ անանցանելի պատ ստեղծելու հնարավորությունները։ Հմուտ որսորդ զգալու համար իդեալական խաղ էր Duck Hunt-ը կամ Բադավորսը։ Այն խաղալը նախ եւ առաջ հաճելի էր այն պատճառով, որ այստեղ օգտագործում էր ոչ թե joystick-ը, այլ հատուկ ատրճանակը, որը իրական որսի էլ ավելի ուժեղ տպավորություն էր ստեղծում։ Դե իսկ որսորդական շունը ամենահավատարիմ օգնականն էր այս դժվար գործում։ Կունգ-ֆու մարտարվեստը ամբողջ աշխարհում առավել հայտնի դարձավ Բրյուս Լիի շնորհիվ։ Հենց նրանից էլ ոգեշնչված ստեղծվեց Կունգ-ֆու խաղը, որտեղ Լի անունով հերոսը պետք է մարտնչեր եւ հաղթեր հակառակորդներին, որոնք ամեն փուլի հետ էլ ավելի ուժեղ ու զինված էին դառնում։ Այսօր արդեն լեգենդար Կոնտրան միավորում էր իրական ընկերներին նաև ջոյստիկների շուրջ, քանի որ այս խաղը ցանկալի էր խաղալ երկուսով։ Կոնտրայի գլխավոր հերոսների կերպարները ստեղծելիս հեղինակները ոգեշնչվել էին երկու ամենապոպուլյար մարտաֆիլմերից՝ Rambo-ից եւ Commando-ից։ Արդյունքում ստացվեցին երկու դե Ստալոնեն ու Շվարցնեգերը, որոնք ուսուսի պետք է հաղթարեին տարբեր աշխարհներ իրենց վտանգավոր զորքով ու արարածներով։ Առաջին տեղում է բնականաբար բոլոր ժամանակների ամենահայտնի, ամենախաղացված եւ կոմպյուտերային խաղերի չափանիշ դարձած բեխերով մարդուկը Մարիոն։ Այս խաղի հաղթարշավը շարունակվում է մինչ օրս։ Ստեղծվում են Մարիոյի արդեն ժամանակակից տարբերակները, իսկ նրա անունը արդեն ինքն իրենով բրենդ է։ Սակայն ըստ իս ոչինչ չի կարող համեմատվել հին ու բարի 2D Մարիո եւ նրա հետ կապված հիշողությունների հետ։ Իսկ որոնք են Nintendo-ի ձեր ամենասիրելի խաղերը, գրեք մեր Facebook-յան էջին։